Փարաքար համայնքի ավագանին այսօր տեղի ունեցած արտահերթ նիստում գաղտնի քվեարկությամբ նոր համայնքապետ ընտրեց «Ապրելու երկիր» կուսակցության անդամ Օնիկ Ախվերդյանին։ Նա հավաքեց ընդհանուր 12 ձայն, իսկ «Քաղաքացիական պայմանագիր և ազգային առաջընթաց» խմբակցության անդամները չէին ներկայացել նիստին։ Նորընտիր ղեկավարն անդրադարձավ նախկին համայնքապետ Վոլոդիա Գրիգորյանի սպանության դեպքով պայմանավորված համայնքում տիրող լարված մթնոլորտին։ Ես իմ մտերիմ ընկերոջն եմ կորցրել, ես ոչ մի բանի մասին չեմ մտածել, ոչ մի տագնապ չունեմ, ոչ մի բան չունեմ։ Ավագանու անդամներն էլ իրենց հերթին վստահեցրին՝ սպանված համայնքապետի գործը կիսատ չեն թողնելու։ Պետք է աշխատենք, ոնց որ Վոլոդիա Գրիգորյանն աշխատել է այդ ոճով, նույն ոճով էլ մենք ենք աշխատելու։ Կօգնենք Ախվերդյանին, իրար հետ ամեն ինչով կանենք 12 ավագանիներով։ Փարաքարի բնակիչները ցավ են ապրում։ Վոլոդիա Գրիգորյանի նման ղեկավար համայնքը երբևէ չի ունեցել, իսկ Օնիկ Ախվերդյանին չեն էլ ճանաչում։ Ոչ, չեմ ճանաչում։ Երիտասարդ են, պիտի որ լավ աշխատեն, ինչ ասեմ։